Երեկ ձեր թիմակիցներից Սարգիս Խանդանյանը այս թեմաներին անդրադառնալով տեղի ունեցող այս իրավական գործընթացներին, այս, չգիտեմ, որ տարածեցին իրավապահները, Սարգիս Խանդանյանը նշում է, որ այդ այն, որը որ որակվում է ձեր կողմից որպես ահաբեկչություն, ասում է, որ աջակիցները, օրինակ Հայաստան խմբակցությունը, Հայ հեղափոխական դաշնակցությունը արդարացրել են եւ աջակցում են ահաբեկչությանը, իրենն է մեջբերում եւ ասում է, որ այս ամենին պետք է տրվի սահմանադրաիրավական գնահատական եւ լրջորեն քննարկվի այս խմբավորումների գործունեության նպատակահարմարությունը։ Դե ես մի բան ասեմ։ Սա ինչ է նշանակում։ Արդյոք դուք այս քաղաքական ուժի, չգիտեմ, կասեցում կամ ինչ որ այլ սցենարների մասին եք ասում։ Ես կարճ բան ասեմ։ Ես ուսումնասիրել եմ 99 թվականի մամուլը, ԱԺՄ ՀՅԴ-ական մամուլը։ 99 թվականի հոկտեմբերի 27-ից առաջ Վազգեն Սարգսյանի եւ Կարեն Դեմիրճյանի նկատմամբ օգտագործվում էր նույն բառապաշարը այդ նույն շրջանակների կողմից, ինչ որ հիմա օգտագործվում է Նիկոլ Փաշինյանի նկատմամբ։ Բացարձակ նույն։ Գնացեք, կարդացեք։ Բայց սա ինչ է նշանակում։ Դաշնակցական եւ դաշնակցական ԱԺՄ-ական թերթերը 99 թվականի հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին ինչ էին իրեն գրում Վազգեն Սարգսյանի մասին, ինչ են իրեն գրում Կարեն Դեմիրճյանի մասին, նույն բառապաշարը։ Սա նշանակում է, որ Հայաստանի, սա նշանակում է, որ ի տարբերություն 99 թվականի, երբ որ օրինակ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը իմ կարծիքով եւ իր ղեկավարը, չեմ կարող ասել, բայց փաստավոր թերի, հիմա միտումնավոր թե ոչ միտումնավոր, դա առանձին հարց է, թերի են աշխատել եւ տեղի է ունեցել հոկտեմբերի 27-ը, հիմա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը եւ մյուս իրավապահ մարմինները աշխատել են փայլուն եւ նոր հոկտեմբերի 27 տեղի չի ունեցել Հայաստանում։ Ասում է այս Որ ասում են պատի տակ այսքան մարդու պետքա գյուլենք, հետո այսքան մարդուն կբռնենք, հետո այն մյուսի ընտանիքներին սենց կանենք, հետո նենց կանենք։ Դա մի վայրկյան կներեք, որ ասում են ավտոբուսի վրա յուղ կլցնենք, կայրենք։ Էդ ի՞նչ է։ Այդ ում այդ ավտոբուսների ում պիտի այրեին։ Պարոն Պապոյան, երբ որ ասում եք խմբավորումների գործունեության նպատակահարմարությունը, դա ի՞նչ է նշանակում։ Դե ես կարծում եմ, որ բոլոր հանցագործ խմբավորումները, որոնք որ աշխատում են պետականության դեմ, պլանավորում են հեղաշրջում, այդ թվում ոչ միայն քաղաքական գործիչներին սպանելով, այլ նաև սովորական մարդկանց, որովհետև երբ որ ինքը ասում է պետք է օրինակ ավտոբուսի վրա յուղ լցնել եւ այրել, որովհետև ավտոբուսի վրա երբ որ դու յուղ ես լցնում ու այրում ես, դա աշխատանքի գնացող սովորական քաղաքացիներ են ավտոբուսների մեջ, գործարարներ չեն, իշխանության ներկայացուցիչներ չեն եւ այլն եւ այլն։ Մի վայրկյան, երբ որ այդպիսի, կլսեք, երբ որ այդպիսի բան է պլանավորում, այդ բոլոր խմբավորումներին պետք է օրենքի ողջ խստությամբ չեզոքացնել եւ տանել, նստացնել Նաիրի Հունանյանի կողքը, որովհետեւ իրանք Նաիրի Հունանյանից ոչ մի բանով չեն տարբերվում։ Անմեղության կանխավարկածման գոյություն չունի, չէ՞։ Իհարկե ունի։ Պարոն Պապոյան, այդ ժամանակ դուք չունեիք գործողություն։ Ինչ կներեք։ Այն գործողությունների պլանը, որը որ Սուլիկը հրապարակել էր, այսինքն, երբ որ դուք 2018 թվականին հեղափոխություն էիք անում, չունեիք այդ գործողությունների պլանը, բացի այդ այն հայտարարությունը, Դուք դա դատանով ապացուցված չէ։ Տեսեք, գործողությունների պլան ցանկացած փոփոխության կա, բայց երբ որ այդ գործողությունների պլանը օրինակ խաղաղ հանրահավաք է, ձեռք ծափեր է, ավտոմեքենայի ազդանշան է, փողոցում հանգիստ կանգնել է, դա ուրիշ բան է, երբ որ դա օրինակ քաղաքական գործիչներին պատերի տակ գյուլել է, քաղաքացիներին ավտոբուսներում վառել է, երբ որ քո սեփական ժողովրդի ինք, տեսեք, այդ մարդիկ ասում են, մի վայրկյան, Դատարանով արդեն ապացուցված չի դա, այդ Դե ես լսեցի փաստաբանին, ով ասեց, որ ես ճիշտ եք ասում, դուք ես համաձայն եմ, բայց ես երեկ լսեցի փաստաբանին, որ ասեց, որ ընդունեց, որ այդտեղ Բագրատ Վազգեն Գալստանյանն է, մի վայրկյան, տեսեք, Վազգեն Գալստանյանն է, ընդունեց, որ Վազգեն Գալստանյանն է, եւ այս փաստորեն ստացվում է, որ Վազգեն Գալստանյանը իրենց մեր ժողովրդին անվանում է, ինչ էր անվանել մեր ժողովրդին, այդ ստահակը անասուն էր անվանել։ Մեր իմ ժողովրդին անվանել էր անասուն այդ ստահակը։ Ինքը լավ չի ճանաչում այդ, ուրեմն այդ հանցագործ խմբակները, այդ ստահակները մեր ժողովրդին, այդ սրբապիղծները լավ չեն ճանաչում, որովհետև նա, ով որ իմ ժողովրդին ասում է անասուն, իսկ այդ ձայնագրության մեջ այդ ստահակը, այդ սրբապիղծները մեր ժողովրդին այդպես են անվանում։ Իրանց կողմնակիցներն էլ բաժանում են բջերի ու էշերի։ Սենց բաների են բաժանում։ Ախր իրանց դեմքը պատռվել է, էլ հնարավոր չի իրանց փրկել։ Պարոն Պապոյան, հանրության մոտ այսպիսի բան էլ կա, որ այս ամեն ինչը ավարտված է, հաջորդեց այն բանին, որ ավարտված է։ Դրանք հնչեցվեց ԱԺ-ի ամբիոնից, բարձր ամբիոնից հրահանգ եղավ, որ ես էս կլցնեմ ԱԺ-ի պատվալները եւ այստեղ տրամաբանական նաեւ հնարավոր է կասկածել, որ դա ուղիղ հրահանգ էր, որից շատ քիչ չանցած այս ամեն ինչը Ես ասում եմ, իմ ժողովրդին անասուն անվանող պետական, մի վայրկյան, մի վայրկյան, հիմա կասեմ, իմ ժողովրդին իր իշխանությունը հասնելու համար ավտոբուսի մեջ վառել ցանկացող, պետական մարդկանց, պետական այրերին պատի տեղ գնդակահարել ցանկացող մարդուն ԱԱՑ-ի պատվալ նետելը դա օրենքի խիստ պահանջ է։ Խիստ, խիստ, խիստ պահանջ։ Երկու շոուի է նման, որտեղ այդտեղ էլ պայծառ ապացուցվեց, որ ինձ այդպես էլ չպատասխանեցիք։ Երբ որ ասում Դուք ինչ հարց տալիս եք, ավելի վատ վիճակում եք հայտնեցնում տերորիստներին։ Չէ, ես Եվ տերորիստների պաշտպանների։ Չեք լսում հարցը, պարոն Պապոյան, ինչ որ հայտարարություններ եք անում։ Ես ձեզ հարցնում եմ, երբ որ Սարգիս Խանդանյան ասում է, որ սահմանադրաիրավական գնահատական պետք է տրվի այդ մարդկանց աջակցողներին եւ քննարկվի նրանց գործունեության նպատակահարմարությունը։ Խոսքը կուսակցության գործունեության նպատակահարմարության մասին է։ Ինչ է սա նշանակում։ Դե սա նշանակում է, որ պետք է քաղաքական առումով դա նվազագույնը քննարկման առարկա, այո, որովհետև քաղաքականության, քաղաքական որոշումները ենթադրում են նաև իրավական հետևանքներ, կարող են ենթադրել։ Այսինքն ինչ կուսակցության գործունեությունը կասեցնեն օրինակ։ Ես չգիտեմ, բայց եթե մի կուսակցություն պարզի, որ ինքը տերորիստական կուսակցություն է, այսինքն եւս մեկ անգամ պարզվի, որ այս փուլում էլ է ինքը տերորիստական կուսակցություն, ապա ինչու ոչ, որովհետև եթե ինչ որ փուլերում պարզվել է, որ ինքը տերորիստական է եւ մեր դատարանների որոշմամբ որպես տերորիստական կուսակցություն իր ուրեմն գլխավորները գնացել եւ դատապարտվել են, հետո առանց դատարանի որոշումների կամ ինչ որ բանով քաղաքական փոփոխության արդյունքում ինչ որ մարդիկ դուրս են եկել ուրեմն բերթերից, դա գոնե մեր դատարանները ապացուցել են 90-ականներին, ես ինչքան գիտեմ, չէ՞։ Տես չի։ Պարոն Պապոյան, ծիրանի բերքը այս տարի ավելի քիչ է, թե չէ։ Շատ է, ավելի շատ։ Եվ ավելի շատ է եւ արտահանումը նույն ձևի է։ Ավելի շատ է։ Լավ է, ամեն ինչ։ Եվ պարոն Պապոյան, հիմա հեցի մասով, այսինքն այս օրենքի փոփոխությունները երբ որ արդեն խորհրդարանը ընդունի արտահերթ այսինքն կառավարիչն է փոխվելու այս փուլում։ Կգա կգնա խորհրդարան, կքննարկեք, կիմանաք մանրամասն։ Շնորհակալություն։